Եվ Աստված անիմալ ետեշար, զամբարագետի կեսու բարձեր, նման դատար բարեկոցյավ աստանձացմելով։ Ապրիլի 7-ը համարվում է մայրության ու գեղեցկության օր։ Հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնը։ Այս օրը բոլոր եկեղեցիներում մատուցվում է պատարագ, որպես մայրերի եւ մայրության բերկրանքին սպասող կանանց օրհնության օր։ Նինոսմինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում նույնպես նշվեց ավետման տոնը։ Շրջանի հոգևոր հովիվ տերարմաշ քահանա Պողոսյանը շնորհավորեց բոլոր մայրերին գարնանային այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Այսօր ավետման տոնն է եւ հայ առաքելական բոլոր եկեղեցիներում այսօր պատարագ է մատուցվում եւ ավետման տոնի հետ կապված մայրերի եւ մեր քույրերի տոնն է համարվում։ Եվ այսօր տեսանք, որ Սուրբ պատարագ մատուցվեց Սուրբ Սարգիս եկեղեցում մեր Խաչքավորի կողմից, Վարազդատ Մարաբյանի կողմից մեր մայրերին ու քույրերին ծաղիկներ նվիրվեցին։ Մեր աղոթքն է, որ մեր մայրերը ու քույրերը առողջ լինեն Աստծո օրհնությամբ եւ իրենց խոնարհությամբ արժանի դառնան Աստծո ուշադրությանն ու օրհնությանը։ Շնորհավորում եմ բոլորին, առողջություն եմ մաղթում, թող Աստված օրհնի ու զորացնի իրենց հավատքի մեջ եւ իրենց ընտանիքներում թող խաղաղություն տիրի։ Եկեղեցին մարդաշատ էր, հավաքվել էին մայրեր, քույրեր, աղջիկներ։ Յուրաքանչյուրը վառում էր իր նպատակի մոմը եւ աղոթում օրվա խորհրդի նպատակով, շնորհավորում մեկը մյուսին գարնանային գեղեցիկ տոնի առիթով։ Մայրության գնահատանքի եւ մեծարման գարնանային հիասքանչ տոնի առիթով իգական սեռի ներկայացուցիչները Սուրբ Սարգիս եկեղեցու կողմից ստացան անակնկալ ծաղիկներ։ Ներկաները միմյանց շնորհավորելով ցանկացան կանացի երջանկություն եւ անսպառ ժպիտներ։ Այսօր ապրիլի 7-ն է, մայրության եւ գեղեցկության տոնը։ Այսօր եկեղեցում անցկացվեց պատարագ, որից հետո աղջիկների եւ կանանց բաժանվեց ծաղիկներ, փոքր նվերներ։ Շնորհավորում եմ բոլոր կանանց աղջիկների ապրիլի 7-ը։ Ցանկանում եմ, որ նրանք լինեն երջանիկ, ուրախ եւ գեղեցիկ։ Ավարտվեցին կանանց միամսյա տոները։ Փարվանա հեռուստաընկերության անձնակազմը նույնպես միանում է բոլոր շնորհավորանքներին եւ ցանկանում տոկունություն, լավագույն երազանքների իրականացում, թող գարունը նրանց բերի արևշատություն, մայրական ու կանացի երջանկություն։